Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեյում վերաբաշխում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի համար 15-15-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Սույն նախագծով առաջարկվում է 2019 թվականի պետական բյուջեից եկամուտների և ծախսերի ավելացման սկզբունքով ջրային կոմիտեին հատկացնել 450.517.000 դրամ Հայաստանի Հանրապետության կառավարության իդեմս ջրային կոմիտեի և Վիոլիա ջուր փակ բաժնետիրական ընկերության միջև 2018 թվականի դեկտեմբերի 12-ին կնքված Երևան ջուր, Հայ ջրմուղ կոյուղի, Լոռի ջրմուղ կոյուղի, Շիրակ ջրմուղ կոյուղի և նոր ակունք փակ բաժնետիրական ընկերությունների կողմից օգտագործվող և պահպանվող ջրային համակարգերի և այլ գույքերի վարձակալության պայմանագրերում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին համար 8 համաձայնագրով նախատեսված, թվով 12 օբյեկտներից 10-ի գծով կապիտալ աշխատանքների իրականացման նպատակով, Արարատյան պոմպակայանի վերանորոգման համար կազմված նախագծանախահաշվային փաստաթղթերում կատարվել են շտկումներ, իսկ Մանթաշին օրաղբյուրների կապտաժային կառուցվածքների և ջրատարի կառուցումը փոխարինվել է համարժեք կապիտալ աշխատանքներով։ Ես հիմա կարող եմ ներկայացնել նաև կոնկրետ ինչ աշխատանքների մասին է խոսքը, որպեսզի ավելի հասցեական լինի։ Այսպիսով պետական բյուջեից հատկացվող 450.517.000 դրամի գումարը նախատեսում է ծախսել հետևյալ ուղություններով. 70.849.000 դրամ Ղազանչի ջրաղբյուրների սանիտարական գոտում նոր հեղուկ քլորով շահագործվող քլորակայանի կառուցման նպատակով, 22.640.000 դրամ Շիրակի մարզի Սարագյուղի ՕԿՋ-ի տարածքում նոր քլորակայանի կառուցման նպատակով, 14.907.000 դրամ Շիրակի մարզի Վարդախբյուր գյուղի ՕԿՋ-ի տարածքում նոր քլորակայանի կառուցման նպատակով, 62.298.000 դրամ Սառնակունք գյուղի մոտ Մուխութուրյանի ջրատարի ջրաքանակի համար քլորակայանի կառուցման նպատակով, 40.306.000 դրամ Արմավիրի մարզի Մերցավան գյուղի հին ՕԿՋ-ի սնուցող ջրագծի վերակառուցման նպատակով Հաղթանակ գյուղի հանգույցից մինչև Մերցավանի հին ՕԿՋ, 70.586.000 դրամ Ջրաշեն և Մուշավան համայնքների ջրամատակարման համակարգի վերակառուցման նպատակով, 21.746.000 դրամ Մուշավան երկրորդ փողոցի ջրամատակարման համակարգի վերակառուցման նպատակով, 24.862.000 դրամ Մուշավան առաջին և երրորդ փողոցների ջրամատակարման համակարգի վերակառուցման նպատակով, 90.307.000 դրամ Նոր Խարբերդ գյուղի փողոցների ջրագծերի վերակառուցման նպատակով և վերջինը 30.011.000 դրամ Մարմարաշեն գյուղի ջրատարի վերակառուցման նպատակով։ Պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև տեղեկացնել, նաև որ այդ մասին իմանա հանրությունը, Վիոլիա ընկերության հետ մեր համաձայնագրի շրջանակներում վերջին մեկ տարվա ընթացքում բանակցությունների արդյունքում մենք հասել ենք ընդհանուր համաձայնության, որ Հայաստանի Հանրապետությունը իր հերթին մեծ քանակությամբ ենթակառուցվածքների բարելավման աշխատանքներ է կատարելու և այս քանակը, որ նշվեց, այս գումարի չափը, որ նշվեց, դա մեր քայլերից մեկն է, բայց այս տարվա ընթացքում արդեն իսկ ունեցել ենք տարբեր ուղություններով, թե սուբվենցիոն ծրագրերով, և թե համայնքային ներդրումների շրջանակներում առաջիկայում նույնպես նախատեսում ենք այս ուղղությամբ մեծ քանակով աշխատանքներ կատարել։